բոլոր գործընկերները միանան։ Այս Free News-ին նկարանք միացնենք։ Free եկա, Free News։ Այդ մի ասած արա։ Պարոն Հակոբյան։ Այժմ հələ հետ էլի։ Միացրեց, հա։ Պատրաստ ենք։ Պարոն Հակոբյան, ինչու որոշեցիք չառաջադրվել կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկվելու համար եւ ձեր որոշման վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկում ունեցել եք, ինչպես է նա վերաբերում ձեր որոշմանը։ Ուղղակի չուզեցի առաջադրվել, քննարկում ունեցել եմ։ Այդքան։ Չէ։ Ինչպես է Ավելի կոնկրետ, բնականաբար պետք է տեղյակ պահեի եւ տեղյակ եմ պահել։ Ինչպես արձագանքեց պարոն Հակոբյան։ Շատ նորմալ։ Որ ասում եք ուղղակի չուզեցինք, մի վայրկյան, որ ասում եք ուղղակի չուզեցինք, պատճառը, այսինքն ինչու չուզեցիք, ինչն էր պատճառը։ Չէ, որևէ պատճառ չկա։ Ուղղակի մի քիչ դադար վերցնեմ ակտիվ քաղաքականությունով զբաղվելու։ Դեռ չգիտեմ։ Չէ, քաղաքականությունից ներողություն, ներողություն։ Չէ, քաղաքականությունից դուրս չեմ գալիս, կլինեմ կուսակցական, կարծում եմ կմասնակցեմ կուսակցության նիստերին, ոչ այդքան ակտիվ, բայց այնուամենայնիվ կմասնակցեմ կուսակցության նիստերին, բայց շատ այսպես ակտիվ քաղաքականությամբ չեմ զբաղվել։ Պարոն Հակոբյան, տեսեք, ձեր գործընկերներից Քրիստինե Պողոսյանն ասում է, ուզում է վերադառնալ արվեստին, նկարչության, այսինքն իր նախկին մասնագիտությանը։ Հնարավո՞ր է ձեզ նորից տեսնենք հեռուստաէկրանին որպես դերասան։ Իսկ բիզնես կդնեք նոր։ Նոր։ Ես հին բիզնես չունեմ, որ մի հատ էլ նոր բիզնես դնեմ։ Չէ, որ ասում եք նոր բիզնես կդնեք, չեմ կարծում, չեմ մտածել դեռ այդ ուղղությամբ։ Չեմ մտածել դեռ այդ ուղղությամբ։ Չգիտեմ դեռ ինչով կզբաղվեմ, դեռ չեմ որոշել։ Նման քննարկում դեռևս այս պահի դրությամբ երբեք չի եղել, որ ես որևէ տեղ դեսպան նշանակեմ։ Այդպիսի քննարկում առաջի անգամ եմ լսում ձեզնից։ Չեմ, չգիտեմ, չեմ կարող։ Այսօր այդպիսի քննարկում էլ չի եղել, ընդհանրապես հետագա իմ աշխատանքի հետ կապված քննարկում չի եղել։ Այսօր Աննա Հակոբյանը գրառում էր արել 8 սուպերմարկետների վերաբերյալ, ասում է, որ անդադար փորձ են անում կապել իր հետ, ինքը հերքում է, ավելին ասում է, այն բիզնեսները, որոնք կապում են իմ անվան հետ, բոյկոտեք։ Ինչով եք պայմանավորում, որ օրինակ ոչ ուրիշ սուպերմարկետ, այլ հենց 8-ն են կապում։ Դե որովհետև հենց կոնկրետ, շատ կոնկրետ 8 սուպերմարկետների հետ կապված շատ է խոսակցությունը, շատ է խոսվում այն մասին, որ որևէ ձևով կապ ունի կամ Աննա Հակոբյանի հետ, կամ իմ հետ, եւ կարծում եմ մի փոքր ուշացած է այդ գրառումը։ Ճիշտ ասած, ես էլ էի մտածում, որ պետք է որևէ ձևով անդրադառնամ այդ թեմային, բայց չէի ուզում շատ ավելի լրջացնեմ այդ թեման, մտածում էի դե հիմա այսպես ասած, հա, խոսքում, հա, կանցնի կգնա, բայց գնալով հասկացանք, որ արդեն շատ են դրա մասին խոսում եւ չեն կապում 8 սուպերմարկետը։ Եվ հատկապես 8։ Եթե Հերմինեն լիներ Հայաստանի Հանրապետության վարչապետի կինը, վստահաբար կկապեին, եթե դուք լինեիք Հայաստանի Հանրապետության վարչապետի կնոջ եղբայրը, վստահաբար կկապեին, այնպես որ ամենապարզ պատճառը դա է, ամենապարզ պատճառը։ 26-ին այդ քարոզարշավի ընտրությունից առաջ մասնակցելու եք։ Իհարկե մասնակցելու եմ, ես արդեն ասացի, ես արդեն ասացի, որ ակտիվ քաղաքականությամբ չեմ մասնակցելու, բայց կուսակցության անդամ եմ, շարունակելու եմ լինել կուսակցության անդամ եւ մասնակցելու եմ թե քարոզարշավներին, թե կուսակցության ժողովներին։ Որպես պատգամավոր արդյունավետ չէր ձեր աշխատանքը, որ որոշեցիք այլևս Ես չպետք է գնահատեմ իմ աշխատանքը որպես պատգամավոր արդյունավետ էր թե ոչ, հանրությունը պետք է գնահատի։ Ես ուղղակի արդեն ասացի, չեմ շարունակում, որովհետև որոշեցի մի փոքր գոնե առաջիկա 5 տարին, հա, 2026-ից 31 թվական, ակտիվ քաղաքականությունով չզբաղվել։ Մտածում եք, որ ՔՊ-ն այլևս շանս չունի։ Չէ, չեմ մտածում։ Իսկ պարոն Հակոբյան, Չէ, չեմ մտածում։ Կոնկրետ ոչ մի հարց չլսեցի։ Այս մասով ուղղակի ասաց Քիչ առաջ արդեն ասացի, քիչ առաջ արդեն ասացի։ Ճշտումներ Չէ, չէ, ոչ մի ճշտում չարեցի։ Հանրությունը օրինակ ասում է, ինչպես է ստացվում, որ օրինակ մեկ հոգևորականի կամ նույն կաթողիկոսի վերաբերյալ, հա, հրապարակումները, ասեկոսները կամ, չգիտեմ, փաստերը հաշվի առնելով իշխանությունը հակաեկեղեցական այս գործողություններն է իրականացնում, մյուսների վերաբերյալ, որոնց մասով եւս գրեթե նույն տեղեկություններն առկա են, որ ունեն բիզնես, ճոխ կյանքով են ապրում, զավակ ունեն եւ այլն, նրանց վերաբերյալ նույն ձևով չի արձագանքում եւ Նիկոլ Փաշինյանի կողմից են ընդունվում, օրինակ, նույն Նավասարդ Կճոյանը, Աբրահամ Սրբազանը, Օտայքի թեմի առաջնորդը, այո։ Շատ լավ, ուրեմն դուք քիչ առաջ Ընդունելի է ձեզ համար, որ օրինակ Խամերով են շրջում որոշ հոգևորականով, Բենթլիով։ Որ ավարտեք, ավարտեցիք, թե էլի եք շարունակելու։ Հա, եթե ավարտեցիք, պատասխանում։ Շատ լավ, քիչ առաջ դուք օրինակ խոսեցիք, որ Աննա Հակոբյանը գրառում է կատարել, որով հերքել է որևէ ձևով Ութուտ սուպերմարկետների կապը, հա, իր հետ եւ մեր ընտանիքի հետ։ Հիմա, եթե կան մարդիկ, ում անվան հետ կապվում են ինչ-ինչ խոսակցություններ, այդ մարդիկ, այդ մարդ, ես էլի եմ ասում, այդ մարդկանց հետ կապված, այդ մարդիկ ամեն ինչ անում են, բայց խուսափում են հերքել իրենց առաջադրված, հա, այդ կասկածները, որ, չգիտեմ, թե տեսաձայնագրության հետ կապված, թե այլ հարցերի հետ կապված։ Շատ, եթե կարելի է, եթե որ ընթացքում հերքում էր, թե տեսանյութերի հետ առկայություն, ասում էր ինքը չի տեսանյութ, բայց քան ավելի իրեղեն ապացույց է ուզում չեմ նայել, չեմ նայել, ինչ է նշանակում, ես ասել եմ չկա ապացույց։ Ասեց չի հերքում։ Ես ընդհանրապես չեմ ասել, որ ապացույց չկա։ Դե դուք ասում եք հերքում է, հիմա ես ասում եմ, այդ նույն հերքելը Արշակ Սրբազանն էլ է հերքում։ Ես չեմ նայել, ես տեսել եմ մեկ այլ տեսանյութ, որտեղ Արշակ Սրբազանը ասում է, տեսանյութը իրական է, պետք է անդրադառնալ բովանդակությանը, որը, չգիտեմ, կեղծ է կամ ինչ է։ Հիմա թող Արշակ Սրբազանը, ես չեմ նայել, բայց ձեր պնդմամբ, հիմա դուք ասում եք, որ ինքը ասում է, որ չկա նման տեսանյութ, կամ իր հետ կապ չունի, բայց այն նախորդ իր հարցազրույցներից մեկի ժամանակ ասում է, որ տեսանյութում ինքն է, բայց բովանդակության հետ կապված հարցեր ունի։ Հիմա Բենթլին իրական է, գոյություն ունի, Կճոյանն է ասել էր, որ օրինակ մի ժամանակ, տարիներ առաջ, երբ որ ես հարցրել էի, ասել էր դա ճոխություն չի, փոխադրամիջոց է, հիմա Բենթլին փաստ է, Խամերը փաստ է։ Փաշինյանն էլ անդրադարձել։ Քյալամյանի մասին ոչ մի հերքում չկա։ Հիմա լավ։ Ինչու՞ չեք պահանջում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ասում է, որ գժվելու բան է, Սրբազան ունի հոգևորական, սիրուհի, Բենթլի եւ այդ նույն հոգևորականին ընդունում է կառավարությունում, որի միջոցով ուզում է հեռացնել մեկ այլ հոգևորականի, որին եւս մեղսագրվում են նման արարքներ։ Խոսքը դրան է վերաբերում։ Հա, արդեն երկրորդ անգամ։ Հա, արդեն երկրորդ անգամ ավարտեցիք։ Ինչ լավ է։ Նույնը կարա։ Լավ, հարցը, հա։ Շատ լավ, ձեր հարցից արդեն իսկ եւս մեկ անգամ մենք բոլորս համոզում ենք, որ եկեղեցու ներսում այո կան եւ գոյություն են ունեցել խնդիրներ։ Եւ պետք է եկեղեցու ներսում մաքրման աշխատանքներ տեղի ունենան։ Վազգեն Միրզախանյանի Մենք չենք հետ կապված մաքրելու։ Նիկոլ Փաշինյանին պատկանող Իրենք իրանց կայքում ես ներսում պետք է հարցը երևի տամ, պատկանող կայքը Ո՞վ է Վազգեն Միրզախանյանը, չեմ ճանաչում։ Բալթյան Բալթյան թեմի առաջնորդը, այդ մասով հրապարակումներ է եղել հենց հայկական ժամանակում, որտեղ նշում էր, որ նա գումարներ է մսխել, Նավասարդ Կճոյան, այդպիսի հրապարակում է եղել Վազգեն Միրզախանյանը, որ գումարներ է մսխել, հետո Բենթլի Սամո էր ասում Նիկոլ Փաշինյանը, Կճոյանը, եւ հիմա այս մարդկանցով փաստորեն Փաշինյանը փորձում է եկեղեցին մաքրել։ Բայց ինչ է նշանակում այս մարդկանցով։ Այս մարդկանց հետ քննարկում է ունեցել եկեղեցու խնդիրների հետ կապված։ Ինչ եք որոշում, ինչից որոշեցիք, որ հա, բայց քննարկում է ունեցել եկեղեցու որոշ եկեղեցականների հետ կապված քննարկում անցել, որովհետև նախորդիվ այդ հոգևորականները գրառմամբ, հայտարարությամբ հանդես են եկել։ Ինչի՞ եք որոշում, որ այս մարդկանցով մաքրում է եկեղեցին։ Այսինքն նրանց միջոցով կաթողիկոսին ուզում են հեռացնել, հետո իրենցից կազատվի։ Ես չգիտեմ, ժողովուրդ ջան, ես չգիտեմ։ Ես չգիտեմ, բայց այս մարդկանցով, իսկ ումով, իսկ ում հետ քննարկում անի, եթե 10 կամ 9 եպիսկոպոսներով եւ արքեպիսկոպոսներով հայտարարություն են արել, ում հետ հանդիպի քննարկի։ Եթե մնացածը չեն արել այդ հայտարարությունը, ում հետ հանդիպի քննարկի։ Եթե ինքը արել է մի հայտարարություն եւ 10 եպիսկոպոս եւ արքեպիսկոպոս, չասեմ նույնաբովանդակ, բայց այդ թեմայի հետ կապված նույնպես արել են հայտարարություն։ Բա ում հետ հանդիպի։ Գնա հանդիպի այն մարդկանց հետ, որոնք ասում են, որ եկեղեցու ներսում որևէ խնդիր չկա, ամեն ինչ նորմալ է, իրանց հետ հանդիպի։ Բայց դուք էլ եք, չէ, արդեն դուք էլ ինքներդ տեսնում եք, որ եկեղեցու ներսում կան բազմաթիվ խնդիրներ։ Եվ դուք հենց նոր սկսեցիք խոսել դրա մասին։ Մինչև այդ ներողություն, շատ ներողություն։ Մինչև այդ ասում էիք fake պատարագ, կարգալույծ արված հոգևորականի կողմից մատուցող պատարագ։ Սկսեցին մատուցել պատարագ, սկսեցիք լրագրողներն էլ տիրաժավորում են։ Սկսեցիք ասել, հիմա սկսեցին ասենք ոչ կարգալույծ արված գործող հոգևորականներ պատարագ մատուցել, հիմա էլ ասում եք այդ մարդկանց հետ է մաքրելու եկեղեցին։ Բա ում հետ մաքրի։ Այսինքն չեն միանում մարդիկ այս գործընթացին, եւ մենք տեսնում ենք այդ 10 եպիսկոպոսներն են, բայց 50-ից ավել եպիսկոպոսներ կան, որոնք կոմպրոմատներ կան, նրանք նոր Ուրեմն երբ որ ասում էիք fake պատարագ, այդ ժամանակ ընդհանրապես որևէ մեկը չէր միացել, մենակ Տեր Արամն էր կարգալույծ արվել։ Հետո 10 եպիսկոպոս, արքեպիսկոպոս միացան, հիմա ասում եք չեն միանում։ Մի շաբաթ հետո, 10 օր հետո եւս 5 եպիսկոպոս, արքեպիսկոպոս միանան, կսկսեն արդեն այդ մարդկանց էլ անվանարկել ու այդպես շարունակ։ Բայց այս ամեն ինչը մի բանի մասին է, հարգելի գործընկերներ, հարգելի ընկերներ, այս ամեն ինչը մի բանի մասին է, որ մենք եկանք այն համոզմունքին, որ այո, եկեղեցու ներսում բարձրաստիճան հոգևորականների հետ կապված կան բազմաթիվ խնդիրներ, եւ այս ձեր հարցերը վկայակոչում են հենց դրա մասին։ Բայց քաղաքացիները չեն միանում Նիկոլ Փաշինյանի կոչին եւ չեն գնում պատարագին իր հետ։ Ես դուք Անի Ներկարարյանն եք, չէ՞։ Ամենայն հարգանքով ձեր նկատմամբ։ Դուք լրագրող եք, ճիշտ է։ Ու դուք հիմա ասում եք, որ քաղաքացիները չեն գնում, չեն միանում, չէ՞։ Ես մի անգամ տեսա, որ դուք ձեր էջով, դուք լրագրող եք, կիսվել եք մի Facebook-յան էջով ավտոզապչաստ։ Հա ինչ։ Ավտոզապչաստ, որը ինչ որ տենց վատ բառապաշարով բան էր գրել Նիկոլ Փաշինյանի եւ մեր իշխանության մասին, եւ դուք կեղծ էջը, այսինքն ակնհայտ fake էջ է, մարդ չի։ Մի րոպե։ Սկրին եք արել։ Ես չէ, screenshot չէ, հիմա բացեմ, նայեմ, էլի։ Հա, չէ, բայց հասկանում եք, լրագրողը, ես ամենայն հարգանքով ձեր նկատմամբ, ամենայն հարգանքով, անգամ չգիտեմ, որ լրատվամիջոցում եք աշխատում, եւ հա, շատ լավ, շատ ուրախ եմ, բայց լրագրողը, երբ որ իր անձնական էջում կիսվում է ավտոզապչաստ էջի, թող սա գովազդ համարվի այդ էջին, ես դեմ չեմ անգամ, բայց ավտոզապչաստ էջը գրառում է անում, օրինակ, վարչապետի մասին կամ ՔՊ-ի մասին ինչ որ վատ գրառում, եւ լրագրողը, որը աշխատում է լրատվամիջոցում, այնպես չի, որ կիսվում է դա, ու հիմա դուք հարցում եք, մարդիկ չեն միանում։ Ես շատ ուրախ եմ, որ ես շատ ուրախ եմ, որ օրինակ վարչապետի այս գործընթացին չեն միանում ավտոզապչաստ էջերը, չեն միանում, չէ, ինձ վրդովեցրել է, ոչ թե վրդովեցրել է, ինձ զարմացել եմ, որ լրագրողը, գործող, աշխատող, լրատվամիջոցում աշխատող լրագրողը, հա, ցանկացած բան կարող եմ կիսվել։ Իրավունք ունեք, իրավունք ունեք, իրավունք ունեք։ Ինչ պետք է հարցնեմ իմ։ Չէ, ես ասացի հարցրեք, ես ասացի զարմացել եմ, որ ես ասացի զարմացել եմ, որ գործող լրագրողը իր անձնական էջում ավտո запчасть էջ է կիսում, որտեղ շատ լավ, շատ լավ, չէ, այդ ժամանակ շատ վաղուց էջ է, բայց եկեք դրա մասին շատ չխոսանք, էլի, եկեք դրա մասին շատ չխոսանք, մի քիչ կթողնեք, ուղղակի օպերատորները խնդրում են առաջ գան, բայց դուք չեք թողնում, ահա, գանք առաջ, լավ է, շնորհակալություն։ Էլի ձեր առաջադրվելուն անդրադառնանք, չառաջադրվելուն։ Հնարավոր է, որ Փաշինյանը այս ընթացքում հասկացել է, որ աներձագի ներկայությունը ազգային ժողովում նաև խանգարում է ԽՑԲ հայտնի այդ խոսակցությունների հետ կապված, որ այլևս չպետք է դուք լինեք, որտեղ դուք այո, մաքրվի ձեր ցուցակ աներձագներից, գործարարներից։ Ուրեմն նախորդ ազգային ժողովի ընտրություններից մեկից, չեմ հիշում, 18-ի ցուցակում թե 21-ի, ես բավականին հետ էի եւ ես էլի ինձ հարցրեցին, իսկ ինչի եք այդքան հետ ցուցակում, ես ասացի, որ ես այդ տեղում եմ, որ դա մեր վերաբերմունքն է ԽՑԲ-ին։ Հիմա ինչու՞ չէ նաև այն, բացի այն, որ ես ուզում եմ մի փոքր չզբաղվեմ ոչ շատ ակտիվ քաղաքական գործունեությամբ, կարելի է նաև դիտարկել, որ սա էլ ևս մեկ մի փոքրիկ էլեմենտ է այդ ԽՑԲ-ի վերաբերմունքը։ Ես եմ, ես ինքս եմ։ Օրինակ եք Ոչ, ոչ, Այսինքն ինչ վերաբերմունք, պարոն Հակոբյան։ Դե որ շատ է։ Շատ է։ Այսինքն Փաշինյանը խոցելի չդառնա ձեր հետ կապված, որ անդադ ասեն աներձագը այ խորհրդարանում է։ Համ էլ ման եմ գալիս այդ բանը որ գտնեմ։ Բայց ասեք նոր գտեք, էլի ամենակարևորը, հետո դա Հա, հետևում եմ, մենք ընկերներ, հա։ Որ այդ խոցելի չդառնալու համար, այսինքն որ աներձագը Փաշինյանի խորհրդարանում է։ Կարծում եմ ես այսքան ժամանակ ապացուցել եմ, որ ինձնով խոցելի չի դառնում Փաշինյանը, որովհետև այնպիսի քաղաքական գործիչ չեմ, որով Փաշինյանը խոցելի կդառնա։ Պարոն Հակոբյան, եթե Դե չեմ արել, էլի, եթե ձեր ոլորտ եւ նաև չգիտեք ինչ Չգիտեմ դեռ ինչ որ զբաղվում, Առանց աշխատելու ո՞նց եք ապրելու։ Հա։ Չասեցի չեմ աշխատելու, ասում դեռ չգիտեմ, ասեմ դեռ չգիտեմ ինչով եմ, ասեմ դեռ չգիտեմ ինչով եմ զբաղվելու։ Դա չի նշանակում առանց աշխատանք եմ ապրելու։ Դե որ չգիտեք դեռ խորհրդարանից դուրս եք գալու, մինչև հիմա չգիտեք ինչ եք անելու, նշանակում է աշխատանք չեք անելու։ Դուք ինչ որ բանով պիտի ապրեք, չէ՞։ Դե կապրեմ, ինչ որ աշխատանքով կզբաղվեմ։ Ես ասացի դեռ չեմ որոշել։ Ես ֆինանսական աջակցությամբ։ Չէ, դեռ չեմ որոշել ինչով եմ զբաղվելու, բայց վստահաբար ինչ որ բանով կզբաղվեմ։ Հույսը նրանց վրա չեք դրել, այսինքն դուրս է գալիս նրանց վրա հույս չդնելով ձեր սեփական։ Ինչպես եւ նախկինում, երբ որ պատգամավոր չէի, ես իմ միջոցներով էի վաստակում գումար եւ ապրում։ Այսինքն հիմա էլ եք տեսնում, որ այդ խնդիրը կա ԽՑԲ-ի եւ ձեզանով ուզում եք օրինակ ծառայեք, որ Ես չեմ տեսնում, դուք չէ, որոշ լրագրողներ տեսնում են այդ խնդիրը, ես չեմ տեսել տենց խնդիր, արդեն ասացի, որ դե ասի փոքրիկ էլեմենտ կարելի է համարել, որ դրանով նաև այո, մի փոքրիկ էլեմենտով ցույց ենք տալիս մեր վերաբերմունքը այդ ԽՑԲ-ին։ Դուք էլ չեք գտնում։ Չէ, Ես հիշում եմ, բայց վստահ եմ չեք ջնջի, չէ՞։ Չէ, չեմ ջնջի, անպայման կսպասեմ, որ Ես կգտնեմ, կուղարկեմ, որովհետև լուրջ։ Ես դժվար թե ես այդպես Չէ, չէ։ Ես եթե ուրիշ Անի Ներկարարյան չկա, չէ, դուք եք, չէ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը էթիկայի կանոնագիրք ընդունեց։ Սա ինչ եք կարծում, ինչպես կմեկնաբանեք Արման Թաթոյանի ասուլիսից հետո հնչած խոսքերի շարունակություններ, որովհետև պարոն Թաթոյանն ասում էր, որ եթե ես այդպիսի պաշտոնյա ունենայի, ապա նրա վիզը կպոկեի։ Հարցը կասեք։ Ինչի արդյունքում ընդունվեց այս կանոնագիրքը։ Այդ կանոնագիրքը մեզ ա վերաբերում, Արման Թաթոյանին չի վերաբերում։ Չէ, ասում եմ մեզ ա վերաբերում։ Մենք մեր ասածներից ենք ազդվում, մենք համարում ենք, որ մենք չպետք է տրվենք։ Այլևս չեք հայելու, չեք վիրավորելու։ Փաշինյանի ասածներից եք ազդվել։ Լրիվ ասեք։ Այսինքն չեք անելու այդպիսի բան։ Համենայն դեպս, եթե անենք նման ինչ պատիժ է նախատեսված կանոնագիրք, հա։ Ես չգիտեմ, համենայն դեպս գոնե քննության առարկա կդառնա։ Համենայն դեպս այդ հարցը կքննարկվի կուսակցությունում։ Մինչ այս պահը այդ նմանատիպ հարցեր Կարող էին քննարկվել, կարող էին չքննարկվել, իսկ հիմա ըստ այդ Իսկ հետադարձ ուժ ունենալու է դա, ասենք Փաշինյանի գրառումները։ Չգիտեմ, չեմ կարծում, Փաշինյանի գրառումներն էլ, Փաշինյանը ինքը դրանց մասին խոսել է, որոշ դեպքերում նաև ներողություն է խնդրել։ Շնորհակալություն։